Գևորգյան հոգևոր ճեմարանի 140-ամյակի կապակցությամբ Մարիաթորի հրատարակչական բաժինը Լուսեն Ծայել Գևորգ 4-րդ աշխատությունն է։ Հեղինակը լեզվաբան գրականագետ Մանուկ Աբեղյանն է։ Գիրքը տպագրության է պատրաստել պատմաբան Պետրոս Հովանիսյանը, աշխատանքը բաղկացած է 20 գլխից։ Շատ համառոտ Աբեղյանը ներկայացրել է այն ժամանակաշրջանը, երբ ստեղծվել է ճեմարանը, մարդկանց, որ կանգնած են եղել Գևորգ Վեհապարի կողքին։ Ներկայացված է Վեհապարն ինքը որպես հոգևորական նորարար բարենորոգիչ։ Եկեղեցաշինությունը, դպրոցաշինությունը, թանգարանաշինությունը, հրատարակչական գործը, հարաբերությունները դրսի նվիրապետական աթոռների հետ, հայրապետի ուղևորությունները, կա նաև մի գլուխ, որտեղ բացատրվել են այն բացասական երևույթները, որ կային կաթողիկոսի նկատմամբ, և վերջապես նրա մահը և հուղարկավորությունը։ Գիրքը սակավ տպականակով առաջին անգամ լույս է տեսել դեռևս 1899-ին ճեմարանի 25-ամյակի կապակցությամբ։ Շատ արժեկավոր է աշխատության մեջ այն իլյուստրացիոն նյութը, որը նախկինում չի եղել, և կան որոշ, ասենք, իլյուստրացիաներ, որոնք որ առաջին անգամ են հրատարակվում, օրինակ Գևորգ 4-րդը որպես վարտապետ, այս նյութը մենք ստացանք Պոլսից, Գևորգ 4-րդը որպես թեմակալ առաջնորդ, դա էլ մենք ստացանք Պոլսից, և վերջապես Գևորգ 4-րդը որպես ամենայն հայոց կաթողիկոս, ինչպես նաև երկու շատ հետաքրքիր և անտիպ լուսանկարներ 1880 թվականին ճեմարանը դրսից և նույն թվականին ճեմարանը ներսից։ Ամիսներ առաջ Վահրամ Քահանամելիքյանը ձեռնարկեց միջնադարի հայ աստվածաբան Վահրամ Ռաբունու ճառերից մեկի թարգմանությունը գրափարից։ Հավատքի դավանություն աստվածաբանական երկում մատենագիրը շարադրում է հայ եկեղեցու վարդապետությունը Սուրբ Երրորդության վերաբերյալ։ Ռաբունյաց Ռաբունի տիտխոսը վկայում է այս հեղինակի վայելած հրճակի և հարգանքի մասին։ Թեպետ հոգևորականի կենսագրության վերաբերյալ սոսկ կծկտուր տեղեկություններ կան, հայտնի է, որ նա եղել է Լևոն 4-րդ արքայի ատենադպիրը և նրա պատվերով գրել է աստվածաբանական ու փիլիսոփայական երկեր, նաև Ռուբինյանց տոհմի պատմությունը։ Վահրամ Քահանայի խոսքով Կիլիկյան Հայաստանում ապրած հոգևորականը այն սակավաթիվ հայրերից է, ով ձեռնարկել է գրեթե անիրագործելի բարդության մի գործ՝ բացատրել, թե ինչպես ենք մենք ուղափառներս ընկալում Սուրբ Երրորդության խորհուրդը։ Ինքը շատ գեղեցիկ կերպով համեմում է Սուրբ Գրային մեջբերումներով, վկայություններով, օգտագործում է նաև որոշակի փիլիսոփայական հնարքեր, սակայն արտահայտչության իմաստով պարզապես գերում են նրա համեմատությունները։ Այսինքն մեզ համար, մարդկանց համար ընկալելի, տեսանելի լեզվով է, որ Վահրամ Ռաբունին փորձում է մեզ մատուցել այն վարդապետությունը, որը մեր ուղափառ դավանությունն է Սուրբ Երրորդության մասին։ Մարիաթորի հրատարակչության լույսընծայած այս գրքերը կարելի է ձեռք բերել երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում Մարիաթորի տարածքում և Երևանում Ամիրյան 11 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։